Բոլորը փորձում են կծել մեզ, կամ կծելով ինչ-որ բան պոկել մեզնից, բայց նրանք պետք է իմանան, որ բոլորի ատամները կփշրենք, որ այլևս չկարողանան կծել, դա միանշանակ է, իսկ դրա միակ ճանապարհը մեր զինված ուժերի զարգացումն է։ Պուտինը ուղիղ սպառնում է այն երկրներին, որոնց մտքով կանցնի ոտնձգություն անել Ռուսաստանի սահմանների նկատմամբ։ Թիրախում առաջին հերթին Միացյալ Նահանգներն է։ Դեռ երկու շաբաթ առաջ էր ՆԱՏՕ-ն զորք կուտակել Սև Ծովում ու զորավարժություն անում Ռուսաստանի քթի տակ։ Պուտինը նախազգուշացնում է, եթե չարաշահեն իրենց համբերությունը, կզղջան։ Այս տարի Դաշնության նախագահը պատրաստվում է 3 տրիլիոն ռուբլի, շուրջ 42 միլիարդ դոլար հատկացնել ռուսական բանակին ռազմական ծախսերը հոգալու համար։ Բայց Պուտինը ուսումնասիրել է նաև ամերիկյան ռազմական բյուջեն, իրենցից մի քանի անգամ ավելի են ծախսելու, շուրջ 770 միլիարդ դոլար։ Փորձագետները վստահեցնում են, Պուտինը այս հայտարարությամբ զգուշացնում է ոչ միայն նահանգներին, այլև այն երկրներին, որոնք Ամերիկայի վրա հույս դնելով փորձում են Ռուսաստանի դեմ դուրս գալ։ Վառ օրինակ Ուկրաինան, որտեղ արդեն 2 ամիս է կրակոցները չեն դադարում։ Դոնբասի հարցը այդպես էլ մնացել է օդում կախված, Զելենսկին չի կարողանում հրադադարի հասնել, արդեն տասնյակ զոհեր կան, այդ թվում խաղաղ բնակիչներ։ Արևմուտքից ոգեշնչված Ուկրաինայի նախագահը, որ մի ժամանակ Պուտինին ատամ էր ցույց տալիս, հիմա այսուհետ կողմ ընկած ուզում է բանակցությունների կանչել։ Զելենսկին ասում է, քանի դեռ Պուտինը նախագահ է, պետք է փորձել հրադադարի հասնել։ Մենք այլ տարբերակ չունենք, պետք է հիմա դադարեցնենք պատերազմը, քանի դեռ Պուտինը նախագահ է։ Ես դա շատ եմ ուզում, ես հավատում եմ, որ այդպես կլինի։ Ուկրաինայի նախագահի խոսքով վիճակը դեռ լարված է շփման գծում, զորքերի մեծաթիվ կուտակում կա։ Դոնբասի հարցով Գերմանիան և Ֆրանսիան այժմ թուլացել են ու իրենց տեղը զիջել Ռուսաստանին։ Ես հասկանում եմ, որ մենք շարունակելու ենք բանակցությունները նորմանդական ձևաչափով։ Պարբերաբար խոսում եմ Մերկելի ու Մակրոնի հետ, զգում եմ նրանց աջակցությունը, բայց այս հարցը Ռուսաստանը պետք է լուծի։ Փաստորեն Ուկրաինայի նախագահը այլևս չի ուզում արևմտյան գործընկերների վրա հույս դնել։ Զելենսկիի կարծիքով նորմանդական ձևաչափի երկրները, Գերմանիան ու Ֆրանսիան, իրենց տեղը վաղուց զիջել են Ռուսաստանին։ Իսկ Կրեմլը փորձում է ընդառաջել Զելենսկին ու հանդիպում կազմակերպել Դաշնության նախագահի հետ։ Հասմիկ Սերոփյան, Կարեն Բաղդասարյան, Հայլուր։